Ադրբեջանում Միացյալ Նահանգների դեսպանատունը այսօր ահազանգեց Բաքվում ԱԲԵԿ-ական հավանական հարձակումների մասին։ Դեսպանատան տարածած հայտարարության համաձայն ամերիկյան դիվանագիտական ներկայացության ստույգ տեղեկություններով Միացյալ Նահանգների քաղաքացիներին ու այլ օտարերկրացիների համար առկա է վտանգ ԱԲԵԿ-ական հարձակումների եւ առևանգումների ենթարկվելու JW Marriott Upscale-ում եւ այլ հյուրանոցներում։ Դեսպանատունը հորդորել է Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքացիներին զգուշություն եւ զգոնություն հանդես բերել այն վայրերում, որտեղ ավանդաբար հավաքվում են օտարերկրացիները, նաեւ խուսափել մարդկանց կուտակումներից, ուշադրություն չգրավել հետևերել ընդցումներին։ Այս ահազանգում, ինչպես տեսանք, ոչ մի բառ չկա հայերի մասին, բայց քանի որ Ադրբեջանի իշխանության եւ դրա հրահանգները սրբորեն կատարող լատվամիջոցների աչքին ամենուր հայերի ուրվականային երևում եւ ոչ մի չարանեկ դիտավորություն առանց հայերի չի կարող տեղի ունենալ, ադրբեջանական մամուլը խոշոր տարով վերնագրեց սփռեց համացանցով մեկ, իբր թե հայերը Բաքվում ԱԲԵԿ-ական գործողությունն են ծրագրում։ Պարզվում է, այս հայտարարությունը երկրորդում է Ադրբեջանի պետական անվտանգության ծառայության ունեցած տեղեկություններին, թե իբր հայկական հատուկ ծառայությունները հայկական բանակի իբր անհաջողությունները փորձում են փոխհատուցել ադրբեջանական խոշոր քաղաքներում, մարդկանց հավաքավայրերում, հասարակական տրանսպորտում ԱԲԵԿ-ական սադրիչ եւ խափանար գործողություններով, դրանով իսկ կրկնելով ի դեպ այս մասը հատկապես ցավեշտական ցինիզմ է։ Մեջբերում եմ 1980-ից 90-ական թվականներին ԱԲԵԿ-ական նենգ եւ անմարդկային գործողությունները Բաքվի եւ այլ խոշոր բնակավայրերի անմեղ բնակչության դեմ, եւ սա դեռ ամենը չէ։ Սեփական հանրության բանականությունը մտագնելու միտված այս կեղծարարության ճաշին որպես աղանդեր, Բաքվի միապետի քարոշչամեքենան փորձել է ամեն դեպքում մի ուրախ լուր հաղորդել իր հպատակներին եւ ներկայացնել կադրեր իբր հայկական ռազմական ինքնաթիռի խոցումից, բայց ավաղ, Ադրբեջանի մեդիա աշխարհների հնարամիտությունն այս անգամ էլ բարձության վրա չէր։ Կարող էին գոնե համակարգչային ծրագրով աղավաղել 2005 թվականի Միացյալ Նահանգներում ավիաշոուի ընթացքում տեղ ունեցած ավիավթարի կադրերը, որպեսի վարկյանների ընթացքում չբացահայտվեր պարզունակեղծարությունը։ Հիմա մնում է ավելի մեծ սուտ մոգոնեն, թե ինչպես իրենց հզոր հակաօթայինները հաջողացրել են խոցել ինքնաթիռ Արցախի երկնքում, որը ոչ ավել ոչ պակաս իր թռիչքը ավարտել էր 15 տարի առաջ օվկիանոսի մյուս ափին։ This is fake news. Absolutely. Արման Բայրամյան, Զինուժ.